Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Սիրելի հայրենակիցներ, ողջունում եք ձեզ, ձեր ցավը տալեմ, հավելա ձեզ 1000 տասնյակ հազարներով, այսօր եկել եք այստեղ մեկ անգամ ևս ապացուցելու, որ մեր ժողովուրդը թասիբ, նամուս, պատվախնդրություն, հայրենատիրություն, հայրենասիրություն ունի, ես ուզում եմ մեկ անգամ ևս ծափահարենք ինքներս մեզ. Երկար սպասված այսօր այն օրներ, որ օրեր, շաբաթներ, ամիսներ շարունակ հնչում են երբեք տալու սրբազան հորանունը, այսօր ամբողջ ժողովուրդը, բոլոր կուսակցությունները, հասարակական կազմակերպությունները, ամբողջ ազգը միաբերան ասում է, որ մեր թեկնածուն սրբազան հայրն է։ Այո, սրբազան վարչապետ, սրբազան վարչապետ, սրբազան վարչապետ, մենք կատարեցինք մեր քայլը, այսօր ձեր բոլորից սրտերի փափագը կատարվեց և սրբազան հայրն էլ համերաշխ է մեր բոլորից որոշման հետ։ Սիրելի հայրենակիցներ, մեզ մնում է հետական քայլերի հաջորդականությամբ խաղաղ անցնցում կատարել մեր ընտրությունը այս ամիսների շաբաթների ընթացքում։ Մենք բոլոր եղանակային պայմանները հաղթահարելով, բոլոր տեսակի ճնշումները հաղթահարելով, գիշեր ցերեկ նամանավանդ սրբազան հայրը այս օրերին իրար գումարած 24 ժամ չի հանգստացել, 24 ժամ չի հանգստացել, և գնալու է միջև վերջ, միջև վերջ, միջև վերջ, միջև վերջ։ Մենք ձեր կողքից ենք անպակաս լինելու, համոզված եմ, որ դուք էլ մեր կողքից ենք անպակաս լինելու։ Սիրելի հայրենակիցներ ջան, մենք իրար չենք թողելու, մեկս մյուսի ձեռը բռնած, մեկս մյուսի ցավը տանելով, մեկս մյուսի կողքի կանգնելով, նորից էլի միջև վերջ, ինչքան պետք լինի մնալու ենք, ինչքան պետք լինի պայքարելու ենք, իրար հետ ապրեք ձեր ցավը տանեմ, սրբազան պայքարե, սրբազան առաջնորդությամբ, հայ Հայաստան հայրենիք ու Աստված, հայ Հայաստան հայրենիք ու Աստված, հայ Հայաստան։